Ես քեզ խնդրում եմ։ Հանուն են տարիների։ Հանուն են ընկերության, որ ունեցել ենք ընտանիքներով։ Գոնը լուր մնա։ Դուք բոլորդ պետք է այդ նույն ցավը զգաք, ինչ ես եմ զգում։ Բոլորդ։ Խնդրում եմ գնացեք։ Գնացեք ու այլ չգաք։ Գնացել եմ Արամի մոտ։ Խնդրել եմ, որ Եվայի հանցանքը իր վրա վերցնի։ Ես ինչ ես ասում։ Ոնց ես նման բան արել։ Սակ, ինչ նորություն կա։ Որ ուղղական աշխատանքներն ուրեն հասել Էլենից, ինչ որ կա։ Եկել եմ ասելու, որ… Ինչ ասես, Սակով։ Կույր աշխարհ, այսօր Armenia TV-ի եթերում։